Ազգային ժողովի մեծարգու նախագահ, հարգելի գործընկերներ, բովանդակային ելույթ էի պատրաստել, ճիշտն ասած, դատավորների ընտրության հետ կապված, պատասխանատու մոտեցման հետ կապված, բայց նաև ընդդիմության ներկայացուցիչների հնչեցրած մի շարք մտքերի հետ կապված եւ այլն, բայց ես խնդրում եմ, որպեսզի մենք արձանագրենք այս դատարկությունը, ընդ որում ինքը մի կողմից խոսուն դատարկություն է, բայց մյուս կողմից էլ ընդհանրապես ոչինչ չասող դատարկություն է։ Ըստ էության բան չի փոխվում։ Ընդդիմության ներկայացուցիչների տեղերը զբաղեցրած են թե դատարկ, դրանից ոչինչ տեղի չի ունենում, այսինքն էս այն օրակարգը, բայց ես ուզում եմ սիրելի հայրենակիցներ, այս դատարկության ֆոնին մենք ուշադրություն դարձնենք, թե ինչ տեղի ունեցավ մոտ 1 ժամ առաջ։ Տեղի ունեցավ հետևյալը։ Ինչպես պարոն Սիմոնյանը շատ ճիշտ նշեց, իր տեղակալներից, նախկին տեղակալներից Իշխան Սաղաթելյանը, ով նաև երրորդ նախագահի բնորոշման ընդդիմության առաջնորդն էր, ես խնդրեմ, որ անվանենք պարոն Սաղաթելյանին, նաև հիշեցնենք, որ ինքը X-փուլում եղել է ընդդիմության առաջնորդը, այս մարդու գլխավորությամբ այլ գործընկերներ փորձում էին այստեղ սադրանք հրարել, եւ ինչպես մեր խմբակցության ղեկավարը շատ ճիշտ բնորոշել է, ուրեմն այստեղ չի եղել միջադեպ բացառապես նրա համար, որ մենք փորձենք զսպել իրավիճակը։ Այս արձանագրումը մենք պետք է անենք։ Հիմա ինչի համար է այս ամեն ինչը արվում։ Գիտեք, օրինակ ես ներքին համուզմունք ունեմ, որ այսօրվա այս ագրեսիվ պահվածքը դատավորին թիրախավորելը, ընդ որում թիրախավորելը քաղաքական կոնտեքստով նաև։ Այդ դուք ինչ կարծիք ունեք ձեր գործընկերոջ նկատմամբ, բայց դուք ինչ կարծիք ունեք ձեր տարբեր գործընկերների նկատմամբ, այս լեքսիկոնով նարատիվները, սրանք ինչ-որ կենտրոնից են ուղղորդվում։ Հիմա երևի թե մեր նաև ինչու՞ չէ ազգային անվտանգության խնդիրն է, որ մենք պարզենք, թե ինչ կենտրոնից են ուղղորդվում, ինչ ուժային տարբեր կենտրոններից են ուղղորդվում եւ ինչի հետ են համընկնում։ Եթե բովանդակային որևէ ասելիք ունենային, ուրեմն այս միջադեպը, ես վստահ եմ, նրանք 4.5 կառավարության այդ հարց ու պատասխանին իհարկե չեն գալու, որովհետեւ բովանդակազուրկ արտահայտությունները, երբ որ մտնում են արդեն պրակտիկ հարց ու պատասխանի դաշտ, զրոյանում են։ Սա արձանագրումն է, որը մենք պետք է անենք, եւ ես նաեւ շատ ուրախ եմ, որ մենք այսօր կարողացանք թույլ չտալ միջադեպ, չնայած որ ինչ որ առումով ես օրինակ ես նկատեցի, որ ընդդիմության գործընկերներից մեկը ինչ որ ուժային գործողություններ էր փորձում անել անվտանգության աշխատակիցների նկատմամբ։ Կարող եմ սխալ նկատել, բայց այդպիսի մի միջադեպ եմ տեսել։ Ուրեմն այդ մարդիկ ընդհանրապես ինչ կապ ունեն։ Իրանք այստեղ մտան, որպեսզի ինչ որ բախում երևի թե թույլ չտան։ Ինչ խնդիր կա, որ թեքվեցիք այդ մարդկանց կողմ։ Սա արձանագրումն է, որը մենք պետք է անենք, եւ ես ուզում եմ, որպեսզի այս միջադեպը նաեւ չստեղծի այնպիսի տպավորություն նաև հասարակության շրջանում, որտեղ սա ծայրահեղ պատասխանատու պրոցեսը, մենք իսկապես շատ լուրջ գործով ենք զբաղված եւ ընտրում ենք մարդկանց, ովքեր որ դատական պրոցեսում, դատական կյանքում պետք է հետո իրենց մասնագիտական ունակություններով բավականին բարձր դերակատարում ունենան, եւ մեր հայրենակիցների կյանքի փոփոխությանն է միտված այս ամեն ինչը։ Այսքանը լիահույս եմ, որ մեր ընդդիմության ներկայացուցիչները, ուզում եմ ցանկանալ հուսալ, որ մեր ընդդիմության ներկայացուցիչները 4.5 նույնպիսի ոգևորությամբ այստեղից հարցեր կհնչեցնեմ բովանդակային, որի պատասխանները մենք միանշանակ ունենք։ Շնորհակալություն։ Հերիք Նաստիգրանյան։